Խանամյանին կանչենք, այդ հարցերը տալի։ Ասում ես Պոլիտակով բան արեք, գնացել ա, որ տարածվել ա, ասեմ։ Եթե գնացել ա։ Լռություն։ Ես չեմ ասում։ Ավելի լավ հիմա։ Լռություն, պարոն։ Լռություն, Ինչ ասում եք, ասում չգիտեմ, Դադարեցեք, լավ, դադարեցեք քննարկությունը։ Այս տնի շրջանցեցին։ Լռություն։ Դու անընդհատ շրջանցեցիր։ Քանի հարցը տվեցին։ Դու ասում ես Պոլիտակով կրակը գնացել է։ Ես չէ կրակի անուն չեմ տվել։ Ես ասել եմ միջանցքի քամի է, որը նպաստում է այդ ալիքների առաջացմանը։ Դու փորձագիտության ժամանակ այնտեղ եղել ես։ Չէ։ Մենք քո ասած հեսա հիմա կհիմնավորենք։ Ես անձամբ լոկով սարք վարձել եմ։ Ոչ մի տեղ Պոլիտակով, դաժե կրակի տեղից այսքան վառված տեղ չկա, ռոզա այդ։ Գևորգ ջան, ես նորից խոսքը չի գնում կրակի տակը մտնելու մասին, որովհետև եթե կրակը տակը մտած լիներ, այրուտները նկարագրելուց մենք կտայինք, որ բանը ածկացումը գնացել է ներքևից վերև։ Տենց բան գրած չի մեր մոտ։ Մեր մոտ ընդամենը ֆիքսված է, որ կա միջանցիկ այրուտներ։ Դուք մեխանիզմ եք ուզում, ես մեխանիզմ տալիս կա։ Չէ՞։ Դու որպես փորձագետ ես, չէ՞, դու դրա համար փող ես ստանում։ Բա ինչ որ մեկը քեզ չի ասել, մի հատ դու մի հատ փորձագետություն արա, դու գիտենք որ գալու ես այդտեղ, մենք քեզ այդ հարցը տալու ենք։ Լավ, լռություն, դադարեցեք։ Ասում ես վերևը կրակը տվել է, կրիչ կպել է, չէ՞։ Բա եթե վերևը կրակը տվել է, կրիչ կպել է, ներքևը բան չի վառել։ Ինչի՞ց կրակը տվեց, կրիչ կպավ։ Ներքևը փաստացի մենք ունենք, որ չի վառել, դու ասում ես կրակը տվեց, վերևը կպավ, մենք սա գիտենք, որ տաք օդը վերև ա գնում։ Բայց եթե տաք օդը վերևից ա իջել, կրիչը ոնց կպավ։ Դե, այսինքն ինչ որ մի տեղից սկիզբ եղել է, Որտեղից։ Հələ դու եկել ես, որ մենք քեզ ասենք, որ դու որպես փորձագետ եկել ես, հələ որ անպատիվ բան է, կասես անպատիվ բան է։ Ես եկել ես դե մուտիլովկան ես ընկել։ Լավ, հես դու դադարեցեք։ Լսում ես։ Կորեք, դադարեցիր, դու Հենի քու հոգու։ Դու դադարեցիր։ Դու քեզ ուտել ես։ Դու դադարեցիր։ Դադարեցիր։ Ընդմիջում ասում եմ։ Նորմալ է, որ բառացիորեն չեմ ասում, բայց մուտիլով։